Բավական հնչեցվում է, այդ թվում նաև այսօր դիմող կողմի կողմից ներկայացվեց, որ օրենքի հետ կապված իթիվս այլ մտահոգությունների կա նաև, այսպես ասած, թաքնված զբաղվածության, սև աշխատավարձերի խրախուսման մտահոգություններ և օրեսդրական ինչ լուծումներ, երաշխիքներ առկա են այս մտահոգությունները փարատելու համար։ Շնորհակալություն։ Մենք մտածում ենք և համոզվացենք, որ կլինի հետևյալ կերպ։ Երբ որ մեր քաղաքացիները կարողանան գիտակցել, որ պետությունը փող է տալիս այսօր իրենց վաղվա կենսաթոշակը ապահով ստանալու, արժանապատիվ ստանալու համար, մեր քաղաքացիները և զուգահեռ քաղաքացական հասարակության զարգացմանը զուգահեռ մեր քաղաքացիները կորսածուններին կպարտադրեն իրանց սև աշխատանքային ցուցակից անելու, ոչ ֆորմալտաշից անելու, ֆորմալտաշ տեղափոխելու։ Մենք կարծում ենք այս ճանապարհի համար, ահա, այն 5%-ը, որ մենք վճարում ենք պետական բյուջեի միջոցներից, կդառնա ստիմուլ, որպեսզի այդ պրոցեսը արագանա, այսինքն ոչ ֆորմալտաշից քաղաքացին, աշխատողը, մասնակիցը տեղափոխվի ֆորմալտաշ։